Սելյարուստատողներ վերադարձանք, շնորհակալություն հասմիկին ին իր դրախտային կատարմանում ներկայացման համար, հա, որ քիչ առաջ եղավ։ Հիմա իրականություն վերադառնանք, իրականություն, որտեղ պետք է ուշադիր լինել, պետք է տիրապետել ինֆորմացիային, պետք է կոնկրետ հասկանալ ինչ է կատարվում շուրջդ եւ համապատասխան ճիշտ որոշումներ ու քայլեր անել։ Վերջին շրջանում անհանգստացնող թեմա բարձրացավ Հայաստանի Հանրապետությունում, հատկապես ընդամթերքի ոլորտում, մասնավորապես ՄՍ-ի արտադրության մեջ Սիբիրյան խոցի հետ կապված խոսակցությունները, որքանով էին դրանք իրական, ինչ խնդիրներ ենք մենք իրականում ունեցել կամ ունենք, այսօր փորձելու ենք այդ հարցի մասին խոսել, կարծում եմ ամեն ընտանիքի համար սա կարևոր թեմա է։ Եվ մեր հյուրն է այդ թեմայով քննարկման համար Հայաստանի ազգային ագրարային համալսարանի պրոֆեսոր Վիկտոր Աբրահամյանը, բարի լույս պարոն Աբրահամյան։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, որ եկաք, որպեսզի մենք կարողանանք ժողովրդին ճիշտ ուղղորդել։ Ընդ որում պարոն Աբրահամյանը ինքն է շատ անհանգստացած ու մտահոգված այս հարցի շուրջ ինֆորմացիայի ճիշտ մատուցմանը, հա, որպեսզի մեր ազգաբնակչությունը տեղյակ լինի, ինչ է կատարվում։ Եվ այսպես, օրեր առաջ, եթե չսխալվենք, մոտավորապես 20 օրերի այս ընթացքում, 20-25 օր, լուր հայտնվեց տերոստատեսային տարբեր հաղորդումների ընթացքում, տարբեր նյութեր ներկայացվեցին, ինչ-որ մարդիկ էին, որոնք ինչ-որ վերքեր ունեին, բայց խուսափում էին ներկայանալ, մարդիկ ոչ հաստատում, ոչ հերքում էին կոնկրետ, կա այդպիսի միջադեպ, թե ոչ, գտնվել է արդյոք Սիբիրյան խոցով ախտահարված մսամթերք եւ այլն, խնդրեմ, ինչ իրավիճակ է։ Դեպքը իրոք տեղի ունեցել, դա բացահայտվել է Խորենացի 68 հասցեում գտնվող խանութում, որտեղ կա անասնաբուժական ծառայություն, եւ այդ անասնաբուժերը շատ զգոն եւ բարձրակարգ մասնագետ լինելով, անմիջապես երբ որ բերվում է այդ մսեղիկը, ընդ որում բերվել է Վարդենիսից, Ծովակ գյուղից, եւ կասկածում են արդեն տեսքից, որից հետո պատրաստում են քսուկ եւ նայում են, որ մանրադիտակիտակ համապատասխան մանրեր են տեսնում, որտեղ արդեն կասկած է առաջացնում։ Բնականաբար այդ պայմաններում դու չես կարող լիարժեք ամբողջը կատարել, որովհետև շուկայում խանութում հիմնականում կատարում են էքսպրես եղանակներով փորձակնություն, որը տևում է մի քանի րոպե։ Եվ ինձ տեղակ բայելով ես ինքս եկա եւ տեսա, որ իրոք լավ են, ճիշտ են հասկացել, եւ անմիջապես ես կապնվել եմ սննդամթերքի անվտանգության ծառայության անասնաբուժական տեսչության հետ, ընդ որում դա շաբաթօր էր, դե սովորաբար գիտեք ոնց թարսի պես ամեն անգամ դա լինում է շաբաթ կիրակի օրերն անկնում, երբ որ շատ օբյեկտներ չեն աշխատում, լաբորատորիան այդ օր աշխատանքա ինչի։ Համենադեպս ես կապնվել եմ վարչական պետի հետ, որը ամիջապես ուղարկել է տեսուչներ եւ վերցել են նմուշ, այդ նմուշը տարել են հանրապետական լաբորատորիան, աշխատացրել են եւ հաստատվեց 2-3 օր անց հաստատվեց, որ դա իրոք Սիբիրախտ է։ Եվ կատարվել է այն, ինչ պետք է կատարվեր, այսինքն այդ 68 կիլոգրամ միս ունեցող հորդեր։ Հրավիրվել են համապատասխան ծառայություն, որոնք տարել են հատուկ վտանգավոր թափոնների ոչացման ջոկատ, այդպիսին կա իջմացնում, տարել, այրել են, ակտավորել այնպես, որ դեպքը իրոք եղել է եւ այսպես է եղել, այսպեսի սկիզբ, այսպեսի վերջ։ Այսինքն կարելի է դա վերջ համարել, եթե մեկ հորթը արդեն վարակված եղել է, վտանգ չկա, որ նա վարակած կլինի նաև մյուս իր կենդանիներին, իր շուրջը գտնվող եւ կանցնի մարդուն։ Չէ, սա այն հիվանդությունը չի, որ հիմնականում սրանք վարակվում են առոտավայրում արածելու ժամանակ, եւ մասնավորապես երբ որ արածելու ժամանակ նաեւ հող է վերցնում, որտեղ առուցիչը Սիբիրախտի հողում է ապրում, հողում ինքը գտնում է բոլոր պայմանները, խոնավություն, ջերմություն, սնունդ, եւ այդտեղ ինքը կարող է երկար միջև մեկ դար եւ ավելի ապրել։ Եվ եթե արդեն գալիս են կենդանիները չպատվաստված արածելու ժամանակ, մանավանդ գառնանը եւ աշնանը, երբ որ խոտը ավելի կարճ է լինում, վերցնելու ժամանակ նաև հող են վերցնում, եւ այդ հատվածից եթե վերցնում է, չպատվաստված կենդանին վարակվում է։ Այնպես պատկերացնենք, որ այդ կենդանին մենակ չէ եղել այդ արոտավայրում, հնարավոր է նույն տարածքում էլի կենդանի եղած լինի, եւ որը նույնպես հա վտանգի տակ է եղել։
գիտեք ինչ, այդ հարուցիչը անպայման չի, որ տարածված լինի։ Ենթենեք մի հատվածում է, այդ կենդանու բաժինն է դարել, ինքն է վարակվել։ Բացի այդ, եթե կենդանին պատվաստված է լինում, արդեն իմունիտետ ձեռք է բերում, նույնիսկ այդ հատվածում առածելու ժամանակ էլ վերցնի, էլ ինքը չի վարակվի։ Այդ հորթիկը կոնկրետ պատվաստված չի եղել։ Իմ անձնական կարծիքը, այդ հորթը պատվաստված չի եղել։ Իսկ որքանով է վտանգը մեծ, որ կանցնի դա մարդուն, եթե դուք չհայտնաբերեք եւ որևիցե մեկը կարողանա շփվել, աշխատել այդ մսի հետ կամ նույնիսկ ուտել։ Իրոք վտանգը շատ-շատ մեծ է, որտեվ ինֆեկցիոն հիվանդությունների մեջ կան մի քանի տասնյակ հիվանդություններ, որոնց անվանում են զոանտրոպոմոզներ, այսինքն հիվանդությունները, որոնք ընդհանուր են կենդանիների եւ մարդկանց համար։ Եվ մարդիկ կարող են վարակվել ուտելով այդ կենդանուց ստացված սպանդիմթերքները կամ շփվելով կենդանու հետ, մանավանդ եթե մարդը ունի վնասվածքներ եւ այլ։ Այս առումով ծիբրախտը ամենավտանգավորն է։ Հենց առաջինը, մենք որ խոսում ենք ինֆեկցիոն հիվանդությունից, առաջերտին նշում ենք ծիբրախտ, որտեվ ծիբրախտը մարդկանց մոտ ընդանում է 3 ձև գոյություն ունի՝ մաշկային, աղիքային եւ թոքային։ Աղիքայինը եւ թոքայինը, սա գրեթե մարդը 97-98% դեպքերում ըստ գրականության մահանում է։ Իսկ մաշկայինը հակառակը, այդ կան տոկոս առողջանում է, եթե ժամանակին բուժեն։ Ինչպես են այդ հիվանդությունները առաջանում աղիքային ու ստամոքսայինը եւ մաշկայինը, ի՞նչ տարբերակներ։ Աղիքայինը մարդը պետք է ուտել։ Թոքայինը, երբ ենթանենք արյունը տապվել է հողի գետին, չորացել է, փոշու հետ բարձանա, մարդը շնչի։ Իսկ մաշկայինը եւ բարեբախտաբար մեր ինչքան դեպքեր եղել են այս վերջի 15-20 տարվա ընթացքում, որ ես այս գործի մեջ եմ, միշտ եղել է միայն մաշկայինը։ Մաշկայինը ձեռքերի վրա, դեմքի վրա վերքեր են առաջանում, շատ բնորոշ, որը կարելի է հեշտությամբ ախտորոշել։ Սա արդեն բժիշկների գործն է։ Եվ սրանք բուժվում են հեշտությամբ, եթե ժամանակին սկսեն, ժամանակին դիմեն բժշկին։ Սիբիրախտը անվանումը փորձենք դիտարկել, Սիբիրից եկած է այս հարուցիչը։ Համենդպս առաջի անգամ սովետական միության, թե նույնիսկ նախ, առաջի անգամ հայտնաբերվել է Սիբիրան, Սիբիրում դրա համար ասել են Սիբիրան խոց, անվանումը այդպես է գալիս։ Բայց այն տարածման տարածված է բոլոր վայրերում, չկա։ Բոլոր, ամբողջ աշխարհում, եթե ուշադիր, եթե լսած լինեք, մոտրապես 2 ամիս առաջ Ալտայում դեպք եղավ, մարդ մահացավ, հիվանդացան, բավականին կենդանիներ ոչացրեցին։ Լինում են, մի քանի տարի առաջ եղավ, եթե չեմ սխալվում, կամ Բուլղարիայում, կամ Հունաստանում, ներերություն Հունգարիայում դեպքերը կան, այնց չի, որ ընդենք ինչ որ մի երկրում լինի, մյուսում չլինի։ Դա այնպես հիվանդություն է, որ ամենտեղ կարող է լինել։ Դուք նշեցիք պատվաստման մասին, այսօր եթե բարեխղճորեն բոլոր տնտեսվարողները, ովքեր ունեն անասնա գլխականակ եւ բոլորին ճիշտ ժամանակին, ճիշտ դեղորայքով պատվաստեն, հնարավոր է խուսափել ամբողջովին այս հիվանդությունից։ Տեսեք, կառավարության կողմից ֆինանսավորվում է մի քանի հիվանդություն, որի մեջ մտնում է նաև Սիբիրախտը, որը ձրի տրվում է, որպեսզի պատվաստումներ կատարեն։ Այսինքն հատուկ վտանգավոր հիվանդություններ կան, որը պետությունը վերցրել է իր վրա։ Եվ այդ կենդանները, եթե պատվաստվում են, ապա դրանք չեն վարակվում։ Եվ դրա վառ օրինակն է, որ մենք այս դեպքը, այս դեպքից առաջ մոտ 4 տարի չենք ունեցել։ Այսինքն ծառայությունը, անասնաբուժերը իրենց աշխատանքները կատարել են բարեխիչ եւ այդ դեպքերը չեն եղել։ Այս դեպքը փաստորեն արդեն 4 տարի անց վերջի դեպքից հետո մենք հայտնաբերեցինք սա եւ բարգասով հայտնաբերել ենք, եւ իմ կարծիքն է, որ կրկնվում է, որ այս հորթը չի պատվաստվել, հակառակ դեպքում այդ բանը տեղի չի ունենում։ Տեղեկություններ եղան նաեւ եւ լրատվամիջոցները եւ հատուկ ռեպորտաժները հայտնեցին, որ նաեւ վարակված մարդիկ են եղել։ Որքանով է դա համապատասխանում իրականությանը եւ որքանով է դա վտանգավոր։ Այս մասով ես ասեմ, այն ինչ որ ես լսում եմ մասնագետներից կամ հեռուստատեսությամբ, եղել է մոտրապես 30 հոգի, որոնք տեղափոխվել են Մարտունի հիվանդանոց, քանի որ Վարդենյուսում չկա ինֆեկցիոն բաժին։ Այսինքն, այդ Սիբիրախտից հետո, երբ հայտնվել են
առողջապահությանը, որ այսպիսի դեպք է եղել, արդեն բժիշկները սկսել են զբաղվել եւ այն ферմաներում, որտեղ մարդիկ շփվել են հատկապես այդ գյուղի այդ ферմայի աշխատակիցներին, ում ձերքերի վրա տեսել են վերք, բոլորին կասկածով տեղափոխել են, բայց հաստատվել է մեկի մոտ, մնացածի մոտ հավանական եղել են վերքեր, լինում է ստաֆիլոկոկային ինֆեկցիա ելնում, ելի նման, բայց հետո երբ որ արդեն կատարում են համապատասխան հետազոտություններ, անջատվել է եւ հաստատվել է միայն մեկի մոտ, այնպես որ այդ առումով եւս հարկավոր է հանգիստ լինել, որտեվ հսկողության տակ է, թե բժիշկների կողմից, թե անաստանը։ Իսկ համարենք, որ գյուղատնտեսները չեն հասցրել բացահայտել կամ մասնագետները հիվանդությունը, եւ արդեն միսը Սիբիրախտով վարակված հայտնվել է Քոտանը, եւ դու էլ մասնագետ չես, բնականաբար չես կարողանում հասկանալ։ Արդյոք այդ հարուցիչը Երման որևիցե աստիճանում սատկում է, վերանում է, թե այն շարունակում է գոյատևել։ Եկ անհասանք այն պահին, որ ես շատ եյ ուզում ասեի, ինձ իմ մտահոգությունը հենց տեղից է գալիս, որովհետեւ սխալ արտահայտություններ եղան նույնիսկ մասնագետների կողմից այն մասին, որ Սիբիրախտով հիվանդ կենթանու միսը, եթե լավ եփեն, դառնում է անվտանգ, դա աբսուրդ է, նման բան գոյություն չունի։ Այսինքն հարուցիչը կարողանում է, հարուցիչը շատ ջերմակայուն է, չափազանց ջերմակայուն է, հատկապես երբ որ վեգետատիվ ձևը փոխարինվում է արդեն սպորավորի, հենց սրա մասին է, որ ես ուզում եմ մանրամասն ասել, եւ այն մարդիկ, ովքեր սխալ են պատկերացում, սխալ են արտահայտվում, որ իրենք էլ իմանան, եւ մասնագետների մեջ երևի կլինեն, ովքեր չեն պատկերացնում, ուրեմն գոյություն ունի այսպիսի կենդանիների զննման եւ սպանդիմթերքների փորձակնության կանոններ, որտեղ հստակ նշված է Սիբիրախտով հիվանդ կենդանուց ստացված միսը, սպանդի մնացած մթերքները, արյունը, գլուխը, որդկերը եւ այլը պետք է ոչացվեն, սրա մասին էլ խոս չպետք է լինի, սա պետք է ոչացվի, այն էլ այրելու միջոցով, պետք է մոխրացնել։ Ուրիշ հարց է բարձանում, որ կարող է պատահի առողջ կենդանի կենդանու միսը շփված լինի հիվանդի մսի հետ, կշերքի վրա, մեքենայի մեջ, կամ եթե սպանդանոցում իրար կող կախված կենդանների մսերիկներ իրար շփվում են, այսինքն այն միսը, առողջ կենդանու, ես շեշտավորում եմ, որը շփվել է հիվանդ կենդանու մսի հետ եւ կասկածվում է Սիբիրախտային հարուցիչներով աղտոտվածության մեջ, այս միսն է, որ մենք կարող ենք փրկել, այն էլ ինչպես, այս սա կարևոր պահն է մասնագետների համար, քանի որ վեգետատիվ ձևը, վեգետատիվ ասենքն նա դեռ ջերմակայուն չէ, 15-ից 42 ջերմաշյանի պայմաններում, պլյուսի մասն է խոսքը, 8-ից 10 ժամում սպանդից հետո սպորավորվում է, երբ որ նա սպորավորվում է, արդեն դառնում է չափազանց ջերմակայուն, արդեն պայքարել գրեթե հնարավոր չէ, դա պետք է այրվի, ուրեմն այս դեպքում մինչև 6 ժամ, այսինքն տեսեք, մենք վերցնում ենք զապասով ենք խոսում, 8-ից 10 ժամում է, բայց մենք մինչև 6 ժամ, 6 ժամը սպանդի պահից հաշված, այդ առողջ կենդանու միսը, որը շփվել է, պետք է կտրատել մինչև 2 կիլոգրամ քաշ եւ 8 սանտիմետր հաստություն կտորների եւ եփել, եփում են կամ փակ կացաներում ավտոկլավերում 2.5 ժամ, կամ բաց կացաներում պրիմիտիվ պայմաններում 3 ժամ, եւ այդ մսի խորքում մկանային հյուսվածքի պետք է ջերմաշճանը հասցվի առնվազն 80 աստիճան, այս դեպքում այդ առողջ կենդանու միսը, որը շփվել է, մենք կարող ենք արդեն օգտագործել, եթե 6 ժամվա ընթացքում չենք հասցնում, ապա այդ միսը պետք է տեղափոխվի միսրա, որտեղ ջերմաշճանը պլյուս 10-ից բարձր չլինի, չէ՞ որ սպորագոյացումը տեղի ունենում 15-ից 42, չէ՞, մենք միջև 10-ը, որ պահում ենք, սպորագոյացում տեղի չի ունենում, եւ այդ նույն աշխատանք կատարելու համար տրվում է 48 ժամ, 2 օր, որը էլի կտրատենք, եփենք եւ այլը, եթե 48 ժամում էլ չենք կարողանում, այդ դեպքում այդ միսը պետք է իբրև Սիբիրախտային հարուցիչներով աղտոտված արդեն ոչացվի, ահա սա է, սրա մասին պետք է խոսեին մասնագետները այս բացատրությունը տալով, որտեվ երբ որ ասեցին այդ, տեսեք դուք եք լսել, որ Սիբիրախտով հիվանդ կենդանու միսը լավ եփելուց հետո դառնում է անվտանգ, այնպես բան չկա, Սիբիրախտով հիվանդ կենդանու միսը ոչնչացվում է, այդման ուժով։ Ասենաչքով մենք որպես պարոն ուղակի գնացել ենք խանութից, գնել ենք միս, կա արդյոք որևիցե մի նշան, որը մեզ կարող է հուշել եւ զգոն դարձնել, գույնի փոփոխություն, որոշակի առոզաներ կամ ինչ-որ մի բաներ։ Տեսեք ոնց է Սիբիրախտը,
ախտորոշել է կենթանության օրոք, բավականին դժվար է, որովհետև բնորոշ նշաներ չունի, նման է շատ հիվանդությունների, եթե փորձառու անասնաբույժ է, նա պետք է կասկածի, եթե տեսնում է ջերմություն կա, վատ է կենթանուն, վատ է, լավ չի զգում իրան, ընդհանուր թուլություն եւ այլը, նման դեպքերում նա պետք է կասկածի եւ ականջից մեկ կաթիլ արյուն վերցնի, հետազոտի, այդ դեպքում կարող հայտնաբերել, բայց հիմնականում սիբիրախտը հայտնաբերում է սպանդից հետո, այսինքն արդեն ներքին օրգաններում տեղի ունենում փոփոխություններ եւ բնորոշ փոփոխություններ, որի մասին ես կարող եմ ասել եւ ենթադրենք, եթե լինի խնջույք, մասնակցեք եւ հանկարծ ձեր աչքին նման բան լինի, դուք պետք է արդեն զգուշ լինեք նշանների, ցայտուն նշաններից ո՞րն է, փայծախը կենթանում մեծանում է մի քանի անգամ, մոտ 7-8 անգամ փայծախը մեծանում է, բացի այդ կենթանու ջերմությունը, քանի որ լինում է բարձր, հասնում է մինչև 42, այդ փայծախի միջուկը արդեն թուլանում է եւ երբ որ կտրում են, ցեղի պես հոսում է դեպի դուրս, էլի հիվանդություններ կան, երբ որ փայծախը մեծանում է, բայց այդ երևույթը չկա, սիբիրախտի ժամանակ է լինում, կտրում ես եւ նայում ես, ցեղի պես հոսում է, ոնց որ ցեղը հոսում է, տեսել եք այդ ձևի, արյունը կենթանու չի մակարդվում շատ երկար ժամանակ, օրինակ այս հորթի կասկածը ինչից առաջացավ, մորթել էին գիշերը, այսինքն արդեն կամ հոգեվարքի վիճակում կամ արդեն սատկած է տերևում էր, մինչև վերել են Վարդենիսից Երևան եւ այլ եւ այլ, արդեն անցել էր ժամեր, բայց դեռ արյունը չէր մակարդվել, առաջի կասկածը տեղից առաջացավ, որ արյունը ջրի ջրի կարյունը չի լրացել, այսպես ասած մեր ուրեմն դա նշաններից եւս մեկը, կարյունը թափում է, ընդենք 10-15 րոպեն արդեն եւ ավելի շուտ պետք է մակարդվի, բայց ասում են ժամեր տեսնեք չի մակարդվում, սա սիբիրախտի ցայտուն նշան է, մսերիքի վրա չորացման կեղևը որ պետք է առաջանա, չի առաջանում, հոդերը լինում են թուլացած, այնինչ մի քանի 2-3 ժամ հետո պետք է փայտացում տեղի ունենա, սա էլ է նշան, բացի այդ բոլոր օրգաններում, հյուսվածքներում արյունա զեղումներ են նկատվում, սրանք բոլորը նշան են, խոզերի մոտ շատ ցայտուն, խոզերի մոտ շատ հաճախ անգինոզ ձևն է, այդպես են անվանում, ենթածնոտային ավշային հանգույցները մեծանում են, շատ են մեծանում այս հատվածում, սենց կախնկած, սա էլ է հիմք տալիս կասկածելու, եւ այսպես բավական նշաններ կան, բայց միևնույն ժամանակ կա սիբիրախտի ատիպիկ ձևը, սա տիպիկ ձևն է, ատիպիկը լինում է որ կայծակնային, ենթենենք եղել է դեպք, երբ որ կենթանին արածելուց ընկել սատկել է, այս դեպքում արդեն այդ փոփոխությունները չեն հասցնում տեղի ունենալ, դա էլ արդեն դժվարանում է, բոլոր դեպքերում երբ ինչ որ կասկած կա որևէ հիվանդության մեջ եւ մասնագետը չի կարող կողմնորոշվել, պարտադիր հարկավոր է կատարել այդ լաբորատոր բակտերիոլոգիական հետազոտություն, բայց մենք ասենք թե գնել ենք արդեն խանութից միսը, մենք ներքին օրգանները տեսնելու հնարավորություն չունենք, ուղղակի միս մենք գրել, մսի դեպքում ոչ մի նշան չկա, որը մեզ կցույց տա թե այդ շերտը վրայի այդ կեղևը, որ առաջանում է դրան, պետք է շատ դուք կարել եք արդեն վերել եք, դուք ոչ մի անակ ստանալու բան չունեք, որտեվ դա վերահսկվում է բոլոր խանութներում, բոլոր շուկաներում, որտեղ կա մասնավորական ծառայություն, դրսում են վաճառում, այ դա չպետք է, դա չպետք է լինի, հիմա չկա գրեթե նման բան, չկա առաջ կար, հիմա չկա, այս տարածքը բոլորին հայտնի, շառնակում է գործել, նորմալ է, առևտուրը կա, այնուամենայնիվ տարիներ անցնում են, կա այդ տարածքը, դա կարող է լինել նոր տարվա նախաշեմին, հա, նախաշեմին, երբ որ արդեն չի վերահսկվում, բայց բոլոր դեպքերում ես բոլորին ուզում եմ դիմեմ ու կոչանել, որ մեքենաներից բակ բերած, որ վաճառում են բակերում, փողոցներում, ընդհանրապես հուսափել, գնեն այն հատվածներից, որտեղ կա բակ, ասած, հնաստաբուժական հետաքրքրեց, մենք զորաբար խոսում քննարկում ենք տավարի, խոզի մսի հետ կապված խնդիրներ, թռչնամսի հետ կապված երբեմն լինում է խնդիրներ, ձկնեղենը կարող է իր մեջ պարունակել որևէ վտանգ, մինչ այժմ երբեք այդպիսի միտք չի եղել, որովհետև բակ բերել էին, ձուկ էին վաճառում, անվտանգ է գնել, օրինակ ձուկը այդպիսի տեղ է, թե այն նույնպես պարտադիր ցանկալի չէ նման տեղերից վերցնել, որտեղ ձկների մեջ էլ կան տարբեր հիվանդություններ, որոնք նաև փոխանցում են մարդուն, այդ կան շատ չի, ինչպես ենթենենք սպանդի կենթաներն են, բաց այդ ձուկը համարվում է այն մթերքներից, որը շուտ է փչանում, դրա համար էլ ասում են ձուկը շուտ է փչանում, հատկապես գլխից է փչանում, որտեղ կան
գործոններ, որոնք նպաստում են նրա շուտ փչացմանը, որոնք են դա ձուկը չի արյունաքանվում, ուրեմն ամբողջ արյունը մնում է, իսկ արյունը, լորձը, բարձր տոկոս հեղուկը, դրանք բոլորը նպաստավոր են մանրեների համար, մանրեները դա սիրում են։ Բացի այդ, ձկնամսի կառուցվածքը, փխրուն կառուցվածքը, ջրի մեծ տոկոսը, օրինակ ձկնամսի խոնավությունը 75%-ից էլ ավել է կազմում, քան սովորական կենդանիներ ընած մինչև 73, այսինքն որտեղ կա լորձ, որտեղ կա արյուն, որտեղ կա մեծ քանակության խոնավություն եւ այլն, դրանք բոլորը նպաստավոր են եւ կատարվել է համապատասխան փորձ։ Նոր որսված ձուկը եւ նոր մորթված կենդանի մսեր դրել են նույն պայմաններում եւ ձկնամիսը 24 ժամ ավելի շուտ է փչանում ելնելով դրանից։ Բաց է ձկնամսում այսպես հասկացության գլիկոգեն, գլիկոգեն ածխա ուգլևոդ, ածխաջուր։ Նրա մեջ համարեթե չկա, 0033, գրեթե չկա, իսկ դրա քայքայումից, գլիկոգենի քայքայումից առաջանում է կաթնաթթու, այսինքն եթե կենդանիների մոտ այս երևույթը կա, ձկամոտ չկա, իսկ կաթնաթթուն առաջանալով նա պայքարում է մանրեների դեմ, եւ որտեղ առաջանում է մկանային հյուսվածքում թթվային միջավայր, իսկ դա մանրենի համար լավ չի։ Ձկան դեպքում առաջանում է թթվային ներողություն, հիմնային միջավայր, իսկ հիմնային միջավայրը մանրենների համար հրաշալի է։ Դրանից ուտը շուտ ապճանալու եւ շուտ փչանալու առումով, ավելի շուտ թունավորման տեսակետից։ Իսկ այդ որ ասում են, որ ոչ թե հիվանդանալու, այլ թունավորման։ Փուշը թողած ձուկը այդպեսի հասկացություն կա արդյոք, եթե փուշը թողած չի, այսինքն փշերը դուրս եկած չեն եւ արտաքին տեսքից ամեն ինչ նորմալ է, միևնույն է պետք է կասկած ունենալ, որ այն հնարավոր է հնացած լինի, թե միանշանակ անպայման փուշը դուրս է գալիս։ Եթե փուշը դուրս է գալի, արդեն լավ նշան չի։ Ուրեմն թարմությունն արդեն կորցրել է, կասկածելի թարմության է կամ գնում է դեպի փչացում, որտեվ փուշը պետք է ամուր հպված լինի մկանունքին։ Եթե թարմ ձուկ ենք մենք մաքրում, փորոտիկը հեռացնելուց տեսնում եք, որ փուշը չի երևում, բայց եթե փուշը արդեն դուրս է գալի, դա արդեն պետք է անհանգստացնի, որտեվ դա նշանակում է, որ արդեն գտնվում է այդ ձուկը փչացման փուլում։ Մի քանի անգամ մի բան եմ նկատել, քանի դուք այստեղ եք հարցնում։ Աչքերին պետք է ուշացում դարձնել։ Աչքերից ինչպես։ Երբ որ աչքերը չռված են լինում, դուրս պրծած, դա խոսում է թարմության մասին։ Երբ որ փոս են գնում, դա արդեն էլ Ահա, տես, փշի մասին գիտենք, աչքերի մասին։ Եվս, երբ որ փոս են գնում, դա արդեն խոսում է, որ արդեն ոչ թարմ, կասկածի թարմության եւ այլն։ Հավի մսի մասին էի ուզում հարց տալ ձեզ։ Մի քանի անգամ եղել է, որ գնել եմ հավի միս եւ պատրաստման ժամանակ տեսել եմ, որ մսի մի հատվածը մի քիչ կապտած է, ընդ որում այդ կապտածը շարունակվում է ոսկորով, ոսկորի հատվածն էլ է կապտած։ Ինչ է դա նշանակում, դա արդյոք վտան ու ինչպես փխրուն է այդ հատվածի միսը շատ, նույնիսկ մատով կարող ես այսպես պոկել եւ հանել առանց դանակի օգնության, դա վտանգավոր է։ Դեռ որ հավաքվել ենք Սիբիրախտի հետ կապված, թռչունները Սիբիրախտով չեն վարակվում, սա արդեն լավ է։ Այդ կապտությունը հնարավոր է, որ հարված լինի, որտեվ երբ որ կենթանուն դա թռչուն կլինի, թե սպանդային կենթանի, դա հարվածից այդ հատվածը կապտում է կամ կարմրում է, բնականաբար արդեն եփելուց դա չի անցնի կերևա, իսկ ինչ վերաբերում է փափկության, դա երևի բրոյլեր է եղել, շատ շուտ է եփվում, օրինակ տնական հավերը եթե տեսնում եք, շատերն էլ անտատ տնական են ուզում, որտեվ տնականը շատ համեղ լավ է։ Բայց դա վտանգավոր է, թե վտանգավոր չէ կապույտ հատվածը։ Այդ հատվածը ընդհանրապես միջև, եթե նկատում եմ միջև եփել է, հարկավոր է հեռացնել եւ եփել, բայց վտանգ վերադառնալով գլխավոր թեմային, ուզում եմ հասկանալ, մենք վերջին շրջանում նորից փաստեք, որ համատարած կամ շատ massական դեպք չի գրանցվել պաշտոնապես, որովհետեւ հանկարծ չհասնի հիստերիայի աստիճանը, որովհետեւ երբեմն որոշ անդրադարձերի արդյունքում
տպավորությունն է, որ միտում նա որ չթակցնում են, չեն ասում, որ ինչպիսի տվյալներ կա եւ այլն։ Որպեսզի վաճառեն։ Եվ մարդիկ սկսում են խոսել իրար մեջ, չէ, խնդիրը լուրջ է, մեծ պրոբլեմ կա։ Դուք այսօր պաշտոնապես փաստում եք մեր եթերից, որ դա մեկ խանութում, մեկ հորթի միս է եղել, որը կոնկրետ արգրավվել է, ոչնչացվել է եւ հաստանությունով ավարտվել։ Եվ այդքանով ավարտվել է։ Այո։ Հիմա ասեմ, ուրեմն պաստորին այս դեպքը ոնց որ նպաստեց ավելի զգոն լինելու, հետազոտություններ կատարելու, իրենց աշխատանքը ամեն մի ծառայություն այսօր կատարում է հրաշալի, ամեն հեռացնել կատարում է հրաշալի, ամեն հեռացնել այսօր հրաշալի։ Աշխատանքը ծառայություն մենք